Երաշնորս սրբազան հայր եւ իմ շատ-շատ սիրելի թիֆլեզահայր, վրացահայր, իմ շատ սիրելի բարեկամներ։ Նախ թույլ տվեք ձեզ իմ խորին հարգանքը եւ շնորհակալությունը հայտնել, որ այս սկզբից 30 աստիճանով շոկից հետո այս ամպրոպ անձրևի տակ եկել եք այստեղ։ Իմ խորին հարգանքը ձեզ նկատմամբ, իմ խորին շնորհակալությունը։ Եվ ես իհարկե երբեք այսօրը չեմ մոռանա։ Չեմ մոռանա այն ջերմությունը եւ սերը, որ տեսնում եմ մեր փոքրիկ հայ երեխաների աչքերում եւ տեսնում եմ ձեր աչքերում։ Եվ վստահեցնում եմ ձեզ, որ վրացահայությունը, Թիֆլիսի հայությունը միշտ ուշադրության տակ է լինելու։ Եվ այսօր որպես նախագահ, իհարկե, ոչ թե որպես Արմեն Սարգսյան, որպես նախագահ առաջին անգամ եմ, բայց վստահեցնում եմ ձեզ, որ վերջինը չի լինելու։ Հաճախ եք ինձ տեսնելու, եւ ձեզանից շատերը հաճախ Երևանում իմ հյուրն են լինելու։ Անպայման։ Սրբազան հայր, այս հրաշակերպ եկեղեցի մտնելիս եւ նայելիս այս ոգեշունչ պատերին, Հովնաթանյանական տաճարին եւ լսելով այս աստվածային երաժշտությունը, որ իմ շնորհակալությունն եմ ուզում հայտնել երգչախմբի ղեկավարին եւ բոլոր երգիչներին, իհարկե մտածում ես մեկ բանի մասին՝ անմահության, մեր հոգևոր ուժի անմահության։ Մտածում ես հայոց ոգու անմահության մասին, ոչ թե ընդհանրապես անմահության, այլ մեր ոգու անմահության մասին։ Եվ իհարկե սրբազանը շատ կարևոր բառեր ասեց, որ դարեր, դարեր, մենք ապրելով մեր հայրենիքից հեռու, դարեր չունենալով մեր պետականությունը, մենք երազել ենք այդ պետականության մասին, բայց պահպանել ենք մեր հայ մշակույթը, հայ կրոնը, հայ արվեստը, հայ ոգին, հայ երեխայի կրթությունը։ Եվ իհարկե ինչի՞ համար ենք պայքարել, ինչու՞ համար ենք պահպանել։ Պահպանել ենք գուցե այսօրվա համար։ Աստված այն ճանապարհը, որով մեզ ուղել է դեպի իվերջո ազատ եւ անկախ հայրենիք։ Եվ այսօր ուզում եմ ասեմ, իսկապես ազատ հայրենիք։ Որտեղ այն, ինչ որ ես տեսնում եմ Հայաստանում վերջին մի քանի ամիսների ընթացքում, եւ այն, ինչ որ ես տեսնում եմ եւ լսում եմ եւ կապված եմ մեր ստուգայության հետ, սա դարերից եկած մեր մեջ հավաքված ոգու եւ մշակույթի պորտքումն է, ազատության ոգին։ Մեզնից յուրաքանչյուրը նորից իրեն մեկ անգամ եւս զգում է հայ։ Եվ այս անգամ ոչ թե պարզ հայ, այ հայ, որ պետք է հպարտ լինի, որ ինքը հայ է։ Հայ, որ հպարտ հայ է, հայ, որ հպարտ է, որ հայ է։ Հայ է, որ ստեղծել է այս հանճարեղ եկեղեցին եւ այս հանճարեղ պատկերները։ Հայ է, որ դարերով ապրելով Թիֆլիսում ստեղծել է իր մշակույթը։ Հայ է, վրացահայ է, Թիֆլիսահայ է, որ հատուկ է։ Հպարտ է, որ հայ է, հպարտ է, որ Թիֆլիսահայ է, որտեղ այս քաղաքում ծնվել է մեր հսկայական մշակույթ եւ ապրել է այդ մշակույթը եւ միջև այսօր է ապրում։ Բավականի անունները տալ մեկը մեկի հետևից՝ Սայաթ Նովա, Ռաֆի, Հովհանես Թումանյան, Փափազյան, Բաշինջական, ես պետք է կանգնեմ, որտեղ այն մեծ ներդրումը, որ վրացահայությունը, Թիֆլիսահայությունը ունեցել է մեր մշակույթի հետ, մեր կրթության, գրականության, այն հեղեոյական դպրոցները, որ մենք ունեցել ենք այստեղ, աղջիկների գիմնազիա, տղաների գիմնազիա, Ներսեսյան դպրոց եւ այլն եւ այլն, սա մեր բոլորի բարձանքն է։ Եվ ինձ համար բարձանք է, որ այսօր գալով այս եկեղեցի, առաջինը, ում տեսա, մեր ժպտերես գեղեցիկ մեծ աչքերով հայ աղջիկներն ու տղաներն են։ Աստվածի հենց պահապան։ Ամեն։ Եվ դու այսօրվա ձեր ներկայությամբ
ձեր հավատով, ձեր ազատ մտքով մեկ անգամ եւս ապացուցում եք ինձ, ձեզ, մեզ բոլորիս, որ մենք Աստծո ընտրած ազգ ենք, ազգ ենք, որ անցել է ամենամեծ ողբերգության միջով, բայց Փյունիկի նման վերականգնվել է, եւ այսօր հաղթական ժողովուրդ է, հաղթական ժողովուրդ, որ հաղթել է Արցախում, եւ պետք է հաղթի դառնա աշխարհի լավագույն պետություններից ազգերից մեկը, ազգ է, որ ունի փոքրիկ հայրենիք, բայց համաշխարհային ազգ է, Լոս Անջելեսից, Բուենոս Այրեսից, մինչև Մոսկվա, Փարիզ, մինչև Բեյրութ, Կահիրե եւ մինչև Հոնգ Կոնգ, մենք իրոք փոքր պետություն ենք, բայց համաշխարհային ազգ, համաշխարհային մեր ոգով, համաշխարհային մեր մշակույթով եւ այն ազդեցության որդորդում ենք։ Ձեզնից յուրաքանչյուրը այսօր պետք է հպարտ լինի, հպարտ լինի, որտեղ Հայաստանը աշխարհին ցույց տվեց, որ այն եզակի ազգերից է, որ իր երկրում կարող է հսկայական փոփոխություն անել, որոնք շատերը անվանում են հեղափոխություն, թավշյա հեղափոխություն, հեղափոխություն հայկական ձևով։ Երբ որ մենք կարող ենք անել մեծ փոփոխություն առանց մի կաթիլ հայի արյուն թափելու, եւ այն սուրբ օրը, որ մենք ունեինք ապրիլի 24-ին, բոլորս միասին մի կողմ թողեցինք մեր տարբերությունները, մեր դժվարությունները, մեր բողոքը, մեր հավատքը, բոլորով միասին, որպես միացյալ ազգ, գնացինք ծիծեռնական բերդ, հոգով թե իրական հիշելու մեր մեծ երեդնի, մեծ մեր երեդնի զորերին։ Եկել է ժամանակը, այն ժամանակը, որ հավանաբար Աստծո կողմից է նախանշված, որ մենք բոլորս կառուցենք իրոք այն հայրենիքը, որին արժանի ենք, հայրենիք ազատ հայերի համար, հայրենիք հայերի համար, որոնք հպարտ են, հայրենիք հայերի համար, որ բոլորովին պարտադիր չէ, որ բոլորս վերադառնանք հայրենիք, բայց բոլորս ունենանք այդ իրավունքը կոչվելու հայ, կրելու Հայաստանի անձնագիր, հոգով թե իրական և պատրաստ լինելու ոչ միայն դժվարության պահին, պատերազմի պահին կանգնելու պատի նմանի պաշտպանություն մեր հայրենիքի, այլև ամեն օր մեր լուման բերելով այդ գեղեցիկ երկրի, Հայաստան աշխարհի կառուցմանը։ Եվ իհարկե, Հայաստանը իր հերթին եկել է ժամանակը, որ Հայաստանը իր դրսում ապրող զավակներին ավելի մեծ ուշադրություն դարձնի։ Այն ժամանակները, երբ Սփյուռքը, դուք, Լոս Անջելեսի, Մոսկվայի, Փարիզի, Սփյուռքահերը պետք է օգնեին Հայաստանին, կարծում եմ ավարտվեց։ Մենք բոլորս իրար պետք է օգնենք, Սփյուռքը Հայաստանին, Հայաստանը Սփյուռքին, և կրկին անգամ ապրենք մեկ ազգ, մեկ ժողովուրդ, որտեղ մեզանից յուրաքանչյուրը, անկախ նրանից, թե որտեղ է ապրում, ունի պարտականություններ, բայց նաև ունի իրավունքներ իր հայրենիքում, և հայրենիքը միշտ իր կողքին է լինելու, անկախ նրանից, թե դու որտեղ ես ապրում, նորից եմ ասում, անկախ նրանից, թե որտեղ ես ապրում, մեր ազգային միասնության պահն է, և կրկին ուզում եմ իմ խորին հարգանքը մատուցել ձեզնից յուրաքանչյուրին։ Կրկին անգամ ուզում եմ ասել, որ այսօր եկել եմ Վրաստան իմ մասը տալու, որպես հայ ժողովրդի ներկայացուցիչ, որպես պարզ հայ և Հայաստանի Հանրապետության նախագահ, շնորհավորելու մեր վրաց բարեկամներին իրենց անկախության 100 ամյակի արդիվ, և ցույց տալու, որ մենք իրենց հետ ենք, և ինչպես իրենք պետք է մեզ հետ լինեն, և եկեք չմոռանանք նորից, որ առաջին Հանրապետության առաջին կառավարությունը ստեղծվեց ոչ թե Երևանում, այլ այս քաղաքում, և մեր հրճակագիրը անկախության իրականում ծնունդ առավ այս քաղաքում, որ մեր ժողովրդի մշակույթային, հոգևոր նաև քաղաքական կենտրոնն է, և հետո գնացքով գնաց հայրենիք։ Ճիշտ ասած, ես եկել եմ Թիֆլիս, որ նույն ճանապարհն անցնեմ անկախության, Թիֆլիսից դեպի Երևան։ Արևմտահայերի զավակ եմ,
Զավակ եմ ծնողների, որոնց ծնողները Երևանից բախնելով աշխարհով մեկ դեգերելուց հետո 46-ին վերադարձել են։ Բայց ես իրենց Երևանցի միայն չեմ համարում։ Համարում եմ ինձ նաև Էրզրումցի, համարում եմ ինձ նաև Վանեցի, Ղարաբաղցի, համարում եմ նաև Թիֆլիսեցի։ Եվ ոչ միայն նրա համար, որ ձեզ սիրում եմ, այլ նաև նրա համար, որ իմ լավ կեսը, կինս Նունեն, կեսով Թիֆլիսահայ է, իր մեծ ծնողները Թիֆլիսից են։ Կրկին անգամ իմ սիրելի բարեկամներ, ուզում եմ ձեզ ի սրտե շնորհավորել Հայաստանի առաջին հանրապետության անկախության հարթիվ։ Եվ հույս ունեմ նորից ձեզ հանդիպել 100-ամյակի հարթիվ, մայիսի 28-ի Երևանում։ Եվ հույս ունեմ նորից ձեզ հանդիպել մեր մայրաքաղաքում, գեղեցիկ մայրաքաղաքում, որ այս տարի ունենու 2800 տարվա իր պատմությունը։ Քանի քաղաք գիտեք այդպեսի աշխարհում, ասեք ինձ։ Ես չգիտեմ շատ։ Իմ սերը ձեզ, իմ հավատքը ձեզ, Աստված ձեզ հետ, Աստված մեր հետ, փառք Հայաստանին, փառք հայ ժողովրդին և փառք հպարտ հայերին։ Շնորհակալ եմ։ Հայաստանի Վրաստանի պետականության վերականգնման 100-ամյակի առիթով ձեզ նվիրում ենք Սուրբ Գևորգ եկեղեցու ալբոմը 4 լեզուներով, որտեղ մեր տաճարի, մեր թեմի ամբողջ պատմությունն է։ Այս փոքրիկ հուշը մեր մեծ սրտից թող լինի ձեր ընտանիքում։ Շնորհակալություն։